Այսօր որոշեցի ձեզ հետ միասին շրջել Շարլ Պերոյի աշխարհի բոլոր երեխաներին հայտնի ճիշտ է կարմիր գլխարկը եւ պատկերացնել, թե ինչ կանեին այս հեքիաթի հերոսները կորոնավիրուսի պայմաններում։ Ուրեմն գործող անձինք են, դե իհարկե արփի կարմիր գլխարկը, երիտասարդ կախարդը, մայրիկը, հայրիկը, մհերը, Վահագը, արփի եղբայրները, Գայլը, աղվեսը, նապաստակը, տատիկը եւ երեխաներ։ Բեմը ներկայացնում է անտառ։ Առաջ է գալիս երիտասարդ կախարդը, քանի որ սա շրջված հեքիաթ է, կախարդն էլ ոչ թե ճերմակամորուս ծերունի է, այլ երիտասարդ։ Երիտասարդ կախարդ։ Բոլորդ գիտեք, չէ՞, կարմիր գլխարկի հեքիաթը։ Երեխաներ, այո, երիտասարդ կախարդ։ Ճիշտն ասած, ինձ արդեն մի քիչ ձանձրացրել է այդ հեքիաթը, իսկ ձեզ։ Երեխաներ, ոչ։ Լավ, հասկացանք, կարմիր գլխարկին մայրիկը ուղարկեց անտառ, տատիկի տուն, լավ եք հիշում։ Երեխաներ, այո, կախարդ։ Հիմա ես ձեզ մի հարց եմ ուզում տալ, ինչու էր տատիկը անտառում ապրում։ Որովհետև նա սիրում էր անտառը, որովհետև անտառում ամեն ինչ գեղեցիկ է, որովհետև անտառում օդը մաքուր է, որ թոռնիկը իրեն հյուր գնա, ապրեք, բոլորիդ պատասխաններն էլ ճիշտ են, եւ հատկապես վերջինը, հարցրեք ինչու, երեխաներ, ինչու, երիտասարդ կախարդ, որովհետև մեր այս շրջված հեքիաթի կարմիր գլխարկը շատ վախկոտ է, մի անգամ հենց այս վերջերս, ահա թե ինչ եղավ։ Արփիեց տան հյուրասենյակը, աթոռներին նստած են մայրիկը, հայրիկը, դիմակներով ու ձեռնոցներով։ Նրանք դիմակների տակ հազում ու փռշտում են, ներս է մտնում մհերը, մեկ հայրիկին է ձայնարկծում փռշտ տալիս, մեկ մայրիկին հազալիս, անհասկանալի է նրանց տնասն է անում, թե իրոք հիվանդ է։ Բեմ է մտնում արփին, նրա ձեռքին մատուցարան է, բաժակներով ու ափսեներով, թե է տալիս հայրիկին, հետո մայրիկին, խմում են, փռշտում, հազում, մհերն էլ նրանց հետ։ Արփի, էլի թեյ բերեմ, մայրիկ, բեր, հայրիկ, լավ կլիներ մի քիչ էլ մուրաբա բերեիր, արփին գնում է դեպի դուռը, Վահագ, բայց դուք չգիտեք, որ նա վախենում է մենակ խոհանոց գնալուց, արփի, չեմ վախենում, համարձակ գնում է դեպի դուռը, բայց ճանապարհին մհերը բուհ ասելով վախեցնում է արփիին, վախից արփին մատուցարանը գցում է, բաժակները թռչում են տարբեր կողմեր, հայրիկ դիմակի տակ փռշտալով ու հազալով, Վահագ վերջ տուր, առավոտյան դու չէիր, որ լեղապատարտում վազեցիր, վախեցել էիր Ռեքսից, Վահագ, ես ոչ թե Ռեքսից էի վախեցել, չգիտեր ինչ ասի, հայրիկ, բա ինչից էիր վախեցել, Ռեքսի ժանիքներից, Վահագ, ոչ էլ Ռեքսի ժանիքներից, բա ինչու էր գույնդ գցել, մայրիկ, երևի Ռեքսի գրմռոցից էիր վախեցել, Վահագ, ոչ էլ գրմռոցից, բա ինչից, Վահագ, նրա կատաղած հայացքից, մայրիկ, վայ, ինչու էր կատաղած, մհեր, ինքն էր կատաղեցրել, գրմռում էր նրա ձագի վրա, արփի, ես Ռեքսից չեմ վախենում, նա թույլ է տալիս, որ իր ձագուկի հետ խաղամ, մայրիկ, դիմակի տակ փռշտում է, ես գիտեմ, որ իմ աղջիկը վախկոտ չէ, ասա տեսնեմ ոնց անցավ օնլայն համերգը, լավ խաղացիր կարմիր գլխարկի դերը, արփի, շատ լավ, բոլորը վախենում էին, իսկ ես ոչ, օրիորդ Աստղիկն ասաց, ապրես արփի, ամենալավը դու պարեցիր, դրա համար կարմիր գլխարկի զամբյուղը քեզ, մհեր, ցույց տուր զամբյուղդ, արփի, հեռախոսից մեջ է, լսվում է հեռախոսի զանգ, արփին վերցնում է հեռախոսը, արփի, հա տատ, ես եմ արփին, հա, շատ լավ խաղացի կարմիր գլխարկի դերը, ամենալավը ես պարեցի, չէի վախենում, ոչ գայլից, ոչ աղվեսից, ոչ դինոզավրից, ոչ կոկորթիլոսից, ոչ, հայրիկ, դիմակի տակ փռշտալով ու հազալով, լավ, պարզ է, օնլայն ոչ մեկից չէիր վախենում, Վահագ, իսկ խոհանոցում գիտես ինչ կա,
Արփի խոսափողը վախեցած հեռացնում է։ Ինչ։ Մհեր սորտ։ Արփի վախից ճչում է։ Մա։ Վահագ շոկոլադից սարդ։ Արփի տատ Վահագն ու Մհերը ինձ էլի վախեցնում են, բայց որոշել եմ երկուշաբթի օրվանից ոչ մի բանից չեմ վախենալու։ Կարմիր գլխարկի նման։ Ոնց ես տատ։ Մեր տանը կորոնավիրուսով հիվանդներ կան։ Դե չէ, թեստի պատասխանը դեռ չեն ստացել։ Դու էլ ես հիվանդ, ճնշումդ։ Մամ, տատիկի ճնշումն է բարձրացել։ Մայրիկ դիմակի տակ փռշտալով ու հազալով։ Ինչ անեմ, այս վիճակում ստիպված պիտի գնամ դեղ տանեմ ճնշումը չափեմ։ Հայրիկ փռշտալով։ Քեզ մենակ չեմ թողնի, ես էլ կգամ։ Վահագ ես ու Մհերը քունգ-ֆուի օնլայն դասի ենք, թե չէ մեկ կտանեինք, չէ Մհեր։ Մհեր հա բա ոնց։ Հայրիկ եթե ես կամ մայրիկը մի կերպ գնանք տատի մոտ, էլի մի լավ բան չի ստացվի։ Հանկարծ կվարակենք տատիկին կորոնավիրուսով, նրա տարիքում դա սարսափելի է։ Մայրիկ դիմակի տակ հազարով։ Այսօր էլ նրա ծննդյան օրն է։ Հայրիկ Արփի ջան, մնում ես դու։ Այսօր նկարչության օնլայն դաս չունես։ Մաթեմդ 3 ես արել, մայրենին մի րոպեմ կանես։ Արի ոչ թե երկուշաբթի օրվանից, այլ այսօրվանից մի կողմ դիր վախկոտությունդ։ Դե գայլ է էլի կհանդիպի։ Արփի թթված կրկնում է։ Հա, գայլ է էլի։ Հայրիկ դե աղվես է էլի կհանդիպի։ Արփի հա, աղվես է էլի։ Հայրիկ նապաստակ էլի քեզ նման վախլուկ։ Հայրիկն ու մայրիկը հազում ու փռշտում են։ Կախարդը մտնում է բեմ։ Ձեռքի կախարդական շարժումներով անշարժացնում է Արփին, հետո կախարդական բառեր է ասում։ Կախարդ վախդ գցիր ուսիդ ետև, ցույց է տալիս ինչ-որ բան է վերցնում, գցում Արփիի ուսի ետև։ Արփին անշարժ է։ Քիթդ ցցիր դեպի վերև, Արփիի քիթը բռնում բարձրացնում է, ցույց է տալիս։ Այ այսպես։ Քայլիր ուրախ սրտով թեթև, սկսում է քայլել, Արփին էլ անկախ իրենից կրկնում է նրա խրոխտ քայլերը, կախարդը շրջվում, գովում է, այ այդպես, ապրես, պարիր երգիր, որովհետև, երաժշտության տակ մի քանի պարային քայլ են անում միասին, որովհետև, երեխաներ, որովհետև ինչ, կախարդ, որովհետև դու անվախ ես այսուհետև։ Նորից ցցում է քիթը ու խրոխտ քայլում, այ այսպես։ Արփի ես ոչ մի գալից էլ չեմ վախենում։ Ես կտանեմ կարկանդակները, մոշի մուրաբան, դեղը, ճանապարհին ծաղիկ էլ կքաղեմ եւ տատիս ճնշումն էլ կչափեմ։ Վարագույրը փակվում է եւ նորից անտառի տեսարանն է։ Կախարդ տեսակ, այդ ես կախարդեցի Արփին։ Հիմա նա ոչ մի բանի չի վախենա, այ կտեսնեք։ Երաժշտություն։ Արփին քայլում է զամբյուղով եւ իհարկե կարմիր գլխարկով եւ իհարկե պարում է։ Բեմ է մտնում գայլը։ Կախարդ դե հիմա տեսեք։ Գայլ փոքրիկ աղջիկ, քո անունն իհարկե կարմիր գլխարկ է, գլխարկիցդ է երևում։ Արփի ապրես, լավ գիտես գույների անունները, ցույց է տալիս մի տերև, սա ինչ գույնի է։ Գայլ վիրավորում ես։ Ես դեռ 2 տարեկանից գիտեի ծիածանի բոլոր գույների անունները։ Տատիկս էր սովորեցնում։ Հեքիաթում չի գրված, բայց կարող եմ ասել, դա կանաչ է, մեր անտառի գույնն է։ Արփի ապրես 10 եմ նշանակում։ Այո, իմ անունը դերում կարմիր գլխարկ է։ Գայլ մեզ էլ հենց դերն է պետք, այդ դեր ինձ շատ է դուր գալիս։ Ոնց կուզեի քեզ նման պարել իմանալ։ Մի քանի անճոռի պարային շարժումները Արփին ծիծաղում է։ Ոնց կուզեի քեզ հետ խաղալ, դե հասկանում ես ում դերը։ Շատերի հետ եմ խաղացել, բայց դու մի տեսակ շատ ես դուր գալիս ինձ, անվախ ես։ Թե չէ վախենում ես դունչդ ծառի ետևից հանել, որ հանկարծ երեխաները չճվճվան, վայ մամա ջան։ Արփին ծիծաղում է։ Դու էլ շատ հետաքրքիր գայլ ես։ 3 ժամից արի տատիկ Մարգոյի տուն, իմ տատիկ Մարգոյի տուն։ Տատիկիս ճնշումը չափեմ, լավացնեմ, քեզ պարել կսովորեցնեմ։ Դեռ մորիել եմ քաղելու տատիս համար ծաղիկներ, այսօր նրա ծննդյան օրն է։ Կախարդ
ծալելով վարագույրը։ Գայլը շատ լավ գիտեր մեծ տատիկ Մարգոյի տունը, քանի ներկայացումներում էր խաղացել։ Արագ վազելով բեմից դուրս է գնում, հիմա արդեն տատիկի տունն է։ Տատիկը նստած է թախտին։ Գայլը հեվիհև ներս է ընկնում։ Տատիկ նրան տեսնելով. Գայլ ջան, այս անգամ ինձ կուլ մի տա, հա, առանց անել ճնշումս բարձր է։ Բացի դրանից հիմա որ է թոռնիկս Արփիս է գալու, կվախեցնես նրան։ Եվ հետո նա ամոթխած աղջկա նման կախում է գլուխը։ Այսօր իմ ծննդյան օրն է։ Գայլ. Ինչ ես ասում, մեծ տատիկ Մարգո, շփոթված։ Ես շատ կուշտ եմ, այսօր 2 հատ Grand Candy-ի մեջ շոկոլադ եմ կերել։ Եթե շուտ իմանայի, որ ձեր ծննդյան օրն է, ամբողջը իհարկե չէի ուտի։ Դե հասկանում եք, մի քիչ էլ ձեզ համար կբերեի։ Իսկ ինչ վերաբերում է Արփիին, ձեզ թող հայտնի լինի, որ ինքն է ինձ հրավիրել այստեղ, նա ինձ պարել է սովորեցնելու։ Մեծ տատիկ Մարգո. Դե լավ, հավատում եմ, նստիր այն հեռվում ու սպասիր խիստ տոնով, դիմակել չունես, հանկարծ ինձ չմոտենաս։ Վարագույրը ետ է գնում, նորից անտառ է, Արփին պարելով գնում է, երաժշտությունն ուժեղանում է, երևում է աղվեսը։ Արփի նրան տեսնելով ետ փախչելու փոխարեն վրա է տալիս ու մհերի նման ամբողջ կոկորդով գոռում բուհ։ Աղվեսը ինքն է վախից ետ թռչում, բայց էլի մոտենում է Արփիին։ Աղվես. Վախեցրիր, ես ինչ լավ ես պարում, փակում է Արփիի ճանապարհը, ոնց կուզեի քեզ նման պարել։ Արփի. 2 ժամից իմ մեծ տատիկ Մարգոյի տուն կհասնեմ։ Աղվես. Լավ տատիկ է։ Միշտ իր պատուհանի վարագույրն այնպես է քաշում, որ մի փոքր ճեղք մնա ներս նայելու համար։ Իսկ էդ ինչ է զամբյուղիդ մեջ, Արփի։ Ինչ որ է, տատիկիս տանը քեզ էլ կհրավիրենք եւ քեզ պարել կսովորեցնեմ։ Կախարդ հայտնվելով. Տեսաք ինչ լավ եմ կախարդել, ոչ գայլից վախեցավ, ոչ աղվեսից է վախենում։ Աղվեսը շատ լավ գիտի մեծ տատիկ Մարգոյի տունը, քանի անգամ նրա պատուհանից հեռուստացույց է դիտել։ Մանավանդ շատ է սիրում, երբ պարեր են ցույց տալիս, գժվում է պարելու համար։ Նորից մեծ տատիկ Մարգոյի տունն է, տատիկը նստած է թախտին, ինքն իր ճակատին թռչոց է դնում։ Գայլը նստած է անկյունում, խելոք թերթ է կարդում։ Աղվեսը ներս է ընկնում շնչակտուր։ Տատիկ. Վայ, Աղվես ջան, ինչու առանց դուռը թակելու, բա դիմակը տուր է։ Աղվես. Կներեք մեծ տատիկ Մարգո, շտապում էի, դեղատանը դիմակ չճարեցի, Արփին դեռ չի եկել։ Տատիկ. Հիմա որ է կգա։ Գայլին հանկարծ չջղայնացնես, որ նա ջղայնությունը ինձ վրա չթափի։ Առանց անել ճնշումս բարձր է, Արփիս էլ դե մի քիչ վախկոտ է։ Աղվես. Արփին է վախկոտ։ Նրանից ինքս վախեցա, քիչ մնաց լեղաճակ աներ ինձ։ Արփին ինքն է հրավիրել, նա ինձ պարել է սովորեցնելու։ Ամաչեց ասել, որ կարկանդակով էլ է հյուրասիրելու։ Գայլ. Իսկ ինձ քո կարծիքով ով է հրավիրել։ Իհարկե Արփին վիրավորվել է։ Տատիկ. Նստիր գայլից ու ինձնից հեռու, այն անկյունում, 1.5 մետր հեռավորության վրա։ Վարագույրը ետ է գնում, Արփին պարում է երաժշտության տակ։ Նապաստակ. Ինչ լավ ես պարում, ոնց կուզեի ես էլ այդպես պարել, բայց ես այնքան վախկոտ եմ, վախից անընդհատ թաքնվում եմ, որ գայլը կամ աղվեսը հանկարծ ինձ չտեսնեն։ Կախարդ. հա էլի միայն դու էիր պակաս։ Արփի. վրա է տալիս նապաստակին, բուհ, նապաստակը մի կողմ է թռչում։ Կախարդ. լավ, ինչ արած, արի քեզ էլ մի քիչ կախարդեմ։ Կրկնվում է նույն գործողությունն ու նույն երգն է հնչում, այս անգամ Արփին ձայնակցում է նրան։ Նապաստակը մոտենում է Արփիին, նապաստակ. դու իմ տեղը գայլին կամ աղվեսին չես ասի, Արփի։ Գայլը կամ աղվեսը քեզ ինչ պիտի անեն, եթե ես քո կողքին եմ։ Ես քեզ նրանց տեղը կասեմ։ Նրանք հիմա իմ մեծ տատիկ Մարգոյի տանը ինձ են սպասում։ Մի ժամից ես էլ այնտեղ հասած կլինեմ, արի այնտեղ քեզ պարել կսովորեցնեմ։ Նապաստակ. Էդ էլ պակաս էդ փսլնքոտներից վախենայի, կուրծքը հպարտ ցցում է ու գնում։ Կախարդ հայտնվելով. տեսակ,
Երբևէ լսել եք, որ նապաստակը գայլին ու աղվեսին փսլնքոտ անվանի։ Երեխաներ. Ոչ։ Կախարդ. Կարծում եմ չեք մոռացել, որ սա շրջված հեքիաթ է։ Վարագույրը փոխում է բեմը։ Նապաստակը վազելով ներս է ընկնում մեծ տատիկ Մարգոյի տուն, բայց գայլին ու աղվեսին տեսնելով փախչում է ետ։ Տատիկ. Արի շլդիկ, խիստ, սրանք քեզ չեն համարձակվի մատով իս դիպչել։ Սրանք արփիս են սպասում, իս դիմակը տուր է։ Գայլ, խելոք, ինձ արփին է հրավիրել, աղվես, նույնպես խելոք, ինձ էլ է արփին հրավիրել, նապաստակ, ինձ էլ է արփին հրավիրել, բարել է սովորեցնելու, իս դիմակս թփի վրա խճճվեց, դեն նետեցի, տատիկ, արի կողքիս նստիր, չէ, ինչ եմ ասում, այն անկյունում նստիր, բոլորիցս 1.5 մետր հեռու։ Շլդիկը մոտենում է պատին, հենվում է, բայց շարունակում է դողալ։ Արփին մտնում է տատիկի տուն այն ժամանակ, երբ բոլոր գազանիկները պար էին բռնել մեծ տատիկ Մարգոյի շուրջը, միմյանցից 1.5 մետր հեռավորությունը չխախտելով։ Կախարդ. Տատիկը մոռացել է, որ ճնշում ունի, որ աշխարհում կորոնավիրուս կա։ Արփի. այդպես չեն պարում, սովորեցնում է պարել։ Հանկարծ երաժշտությունը դադարում է, ներս են մտնում որսորդները, կամ ավելի ճիշտ որսորդի հագուստներով ու դիմակներով, ձեր կարծիքով ով։ Այո, հայրիկը, մայրիկը, Մհերն ու Վահագը։ Հրացանները պահում են գազանիկների վրա։ Կախարդ. այս որսորդներին թվում է, թե տատիկի տուն հերթական անգամ գայլն է թափանցել, հերիք չի, հետնել աղվեսին է բերել։ Որսորդներ. միասին ու շատ զայրացած, ձեռքներդ վեր։ Բոլորը, այդ թվում եւ արփին ու տատիկը, ձեռքերը վեր են բարձրացնում։ Տատիկ. պետք չի, որսկան աղբերներ, այսօր իմ ծննդյան օրն է, եկել են ինձ շնորհավորելու։ Գայլ. այսօր հիշեցի, իմ ծննդյան օրն էլ է, աղվես։ Ես էլ հիշեցի, հենց այսօր եմ ծնվել 3 տարի առաջ, նապաստակ, ես էլ 1 տարի առաջ այսօրը։ Որսորդները հանում են դիմակները, մայրիկը հանգցնում է լույսը և սեղանին հայտնվում է 80 մոմերով մեծ կարկանդակը, բոլորը երգում են, տարեդարձ է այսօր, կամ մի ուրիշ երգ, տատիկը այնքան հուզված է, որ ոչ մի կերպ չի կարողանում փչելով հանգցնել մոմերը, գայլը մի շնչով փչում է, հանգցնում է բոլորը, լույսերը վառվում են։ Կախարդ. այսպես կարելի է շրջել մեր իմացած հեքիաթները, օրինակ ոսկե ձկնիկում, տատիկ, ոչ թե ծերունին է բռնում ոսկե ձկնիկին, այլ պառավը, պատկերացնում եք, ծիծաղում են բոլորը, կախարդ, կամ Կիկոսի մահում, Կիկոսը ոչ թե մահանում է, այլ երեխաները և բոլորը, այլ ծնվում, կախարդ, ապրեք, ես գլխի չէի ընկնի, ծնվում է, ու բոլորը Կիկոսին ուրախ գրկից գիրք փոխանցելով տուն են տանում։ Ձեռքերի մեջ Կիկոսին օրորելու շարժում է անում և մնջախաղով Կիկոսին մեկը մյուսին փոխանցելու պատկեր են ներկայացնում։ Կամ Հենզելն ու Գրետելը հեքիաթում ոչ թե Հենզելին ու Գրետելին են կորցնում անտառում, այլ հայրիկն ու մայրիկն իրենք են կորչում։ Իսկ Հենզելն ու Գրետելը ինչ են անում, երեխաներ։ Գտնում են, տուն են բերում ու կերակրում են նրանց։ Կախարդ, ճիշտ է, կեցեք։ Իսկ բարի կենդանը հեքիաթում, արփի, առաջ գալով, ոչ թե հիմար կինն է յուղ ու բրինձը տալիս բարի կենդանին, այլ բարի կենդանն է աղքատ ու սոված մարդու ու կնոջ համար համեղ բաներ բերում տոնի առթիվ։ Այս խաղը ըստ ցանկության և ըստ ներկայացման տևողության կարելի լրացնել։ Ավարտվում է շուրջպարով, վերջ։ Կախարդ, մոռացա ասել, որ մայրիկի ու հայրիկի կորոնավիրուսային թեստը բացասական էր եղել։